Sunt բավական բարձրակարգ մասնագետներ են ներգրավված եւ կարծում եմ շատ մեծ ներդրում ունեն այդ վերջին փոփոխություններում, ինչպես նշեցիք, ԵԱԿ-ն փոփոխություններ կար անտառների ոլորտում, հեքերի ոլորտում շատ մեծ փոփոխություններ ավ այդ ոլորտը, որը ընդհանրապես վերահսկողությանից դուրս էր այս պահին մեծ համասան վերահսկողության տարածվում է, նաև առաջին անգամ պետությունը կառավարության ջանքերով սկսեց ռեսուրսներ ներդնել անտարվերականման աշխատանքների մեջ, և չնայած մենք դեռ առաջին քայլերն ենք անում, այսինքն անցյալ տարի 500,000 ծառ է տնկվել, այս տարի միայն մեկ այդ հակաճգնաժամային ծրագրով 2,000,000 ուռեններ տնկվեցին, այդ տարվա ընթացքում շատ ավել կտնկվի, բայց այն մեծ գաղափարը, որ մենք ունենք առաջ Հայաստան դարձնելու, այսինքն անտարային տարածքների ավելացման, դա հնարավորություն է տալու ոչ միայն բնապահպանական խնդիրներ լուծել, այլ նաև բազմաթիվ սոցիալական տնտեսական, քանի որ բազմաթիվ մեր քաղաքացիներ ներգրավված են լինելու այդ աշխատանքների մեջ. Ջրօգտագործման հետ կապված բավական փոփոխություններ եղել են, բայց բավական փոփոխություններ եւ պետք է լինեն, և այս առումով, այս բոլոր ոլորտների հետ կապված հարցերով ես իմ գիտելիքներով, փորձով և ռեսուրսներով միշտ կանգնած եմ լինելու ձեր կողքին, և փորձելու եմ օգտակար լինել բոլոր այն դեպքերում, երբ դրա կարիքը կլինի, և նաև մի կարևոր հարց՝ միջազգային համագործակցությունը. Վերջին 2 տարվա ընթացքում Հայաստանը շատ մեծ ցուցանիշներ է գրանցել, ներգրավել է բնապահպանական գլոբալ քաղաքականության որոշումների կայացման գործընթացում, և շատ հարցերում դարձել է նաև այդ քաղաքականության մշակողներից մեկը, և ես ուրախ կլինեմ, որ այս տեմպը, որ ունենք, շարունակվի. Այսքանը, շնորհակալություն նաև հնարավորության համար. Աշխատանքի ես մեկ անգամ արդեն նշել եմ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար պատիվ է ծառայել իր քաղաքացիներին, իր երկրին, և իր լոման վերել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրեն ավելի արժանապատիվ և ավելի լավ միջավայրում տեսնի։ Այսքանը, շնորհակալություն։